Արմինի ժողովուրդ, եթերով Լագերտեան եւ այսօր ժողովուրդ ջան ես կխոսամ մի շատ հետաքրքիր վիդեոյի մասին, ինչպես իմացաք վիդեոյի անունից Տանգի օնլայն։ Ուրեմն ժողովուրդ ջան, խոսանք Տանգի օնլայնի մասին, այսօր լինելու է խոսակցություն Տանգի օնլայնի մասին, ոչ այդպես մանր Ժող հեսա աբուլնեկը միանամազի ու սկսենք խաղալը աբուլնեք խաղամը կտամ իմ ակաունտը կխաղա կարինանք իրար վիդեո կցանք Ոչ մի վարկյան ժող հեսա մենք եկանք Ժող ներեք սպասել եմ բայց սկսեցինք ու իմ հետը աբուլնեք Սկսեցինք ժողովուրդ ջան արեք ջագերն ընդունենք ու խոսամ Տանգի օնլայնի մասին Ուրեմն ժողովուրդ ջան հարցը սկսվելու է ծախելուց Ուրեմն ժողովուրդ ջան դուք ինձ կոմերում շատ եք գրել քո ակաունտը ծախում ես ես ժող ամեն մի վիդեոյի մեջ ես ասել եմ որ ակաունտս ծախում եմ Պրոստը դուք ոչ չեք նայում այդ վիդեոները դուք մի րոպե նայում եք ու տալիս եք առաջ Ես գիտեմ ինչ կանեմ Ուրեմն լավ այդ խոսակցությունը հետո կասեմ Ուրեմն հա ժողովուրդ ջան ակաունտ ծախում եմ Ուրեմն ծախում եմ ժողովուրդ ջան Armen 5 Ծախում եմ ժող արժեքը 20,000 չի 30,000 չի 40,000 դրամ էլ չի 56,000 դրամ Դեք ասեք ժողովուրդ ջան խի 56,000 56,000 ժող եթե իմ ձենի չգա ուրեմն բանից է ես աղվից է պետք է հելեմ Ձենի կանջիտ եմ, որ հեշտ էլ վիդեո Մի վարկյան ժողովուրդ ջան Ժողովուրդ ջան Ուրեմն ձենս լսվում է Հա լսվում է Ուրեմն ժող ասեմ խեմ 56,000 ծախում որովհետև նախ առաջինը Չէ աբուլ որովհետև ժողովուրդ ջան այդ բանը ակաունտը Բեզդոնատ ակաունտ է Չէ, ես երկու հատ բեզդոնատ ակաունտ ունեմ Մի հատը 31230-ն է, մեկը Armen 9505 Ժողովուրդ ջան, ուրեմն մեջը երկու հատ անիմաշկա կա, լիքը կրասկեք, բայց անիմաշկա չեն Ժիգայի устройствաներ լիքը կան, վասպի, տենց խանտր-մանտրի устройствաներ էլի կան ու Ոշը մտենց Ոշը Ժողովուրդ ջան էլի եմ ակաունտ ծախում 3500 ու իսկ այդ 3500-ը ոչ թե 10,000-ով, ոչ թե 20,000-ով, այլ 35,000 դրամ Այդ էլ է ժող, չէ, այդ դրա մեջ Հա, լեգենդ, ումնա պետք դեբիլ Մեկը լեգենդները մեծերի հետ ես ելնում խմերնելը, շուտ ես մերնում Բա, էդ էլ կա Ոշմ ժող 3123-ը եթե մի հատ մարդ, որ ուզի 3123-ը իմ WhatsApp-ում, Instagram-ում, WhatsApp-ում, կոնտակտում, ոչ մտենց կայքերում կգրեք Ակաունտը ժող 3123-ի ակաունտը 122,000 Հա ժող 122,000 նախ առաջին հենց հիմա որ ես խաղում եմ հենց այս ակաունտով Էսի ինչ անիմաշկեք կան խտը մի հատ կա տիտանի խտնա Սաղ устройствաները սաղ устройствաները վասպի ժիգա այդն սաղ ամեն ինչ ու սաղ устройствը կա Ժողովուրդ ջան եթե
բան պետք լինի, օրինակ ասենք մի հատ տենանք ակաունտը չէ, նա չեմ կարող, նաղդով, ես ակաունտը նաղդի կարամ տամ, իսկ եթե ուզում եք ես ակաունտը հենց հիմա այս պահին իմ առաջ վեկալեք, ուրեմն ոնց, հա, եթե ուզում եք վեկալեք, իմ ինստագրամում էրոտակագից բլոգեր տակագից OFF ICI ալը ու գգրեք ինձի ժող այդ ակաունտը ոշում իմ էրո 123-ը ծախում է 122,000 իսկ իմ էրո 1-ը ժող 96,000 96,000 որովհետև ժող պետք է դրոն կրիզիս կա ժիգայմ 5-ը վասպեմ 5-ը 80 քանի հազար փող կա 100 քանի տանկյոյին կա դրոն սպասացիլը կա դրոն կրիզիսը կա կրիզիսն էլ կա ժող ջան կրիզիսն էլ կա ու լիքը նարեր լիքը փողը տենց մանդրմունդել ժիգայի ամենաուժեղ ու ստրեսվան կա վարկյանական սառսնումը համել պատրոնը շատ է ժող սրա համար է վիդեո արել ակաունտներս ինչքան կծախեմ նախորոք ժող կարող է 1-2-3 չծախեմ ճիշտ է մեծ ակաունտ է բայց կարող է չծախեմ տենց ոշը այս էր վիդեոն ժող չեմ անջդ իմա վիդեոն կնայինք ոնց խաղում տենց մանրամասները ու հա քանի վիդեո եմ արել խոսամ հարցերի պատասխանումը ուրեմն ժողովուրդ ջան եփես ուրեմն կայնեք մի րոպե առաջի հարցը հա առաջի հարցը ժող եփես քո կոմպյուտերով վիդեո գցելու ժող վիդեո կգցեմ ոնց ասեմ իմ բանը կոմպյուտերը ես ձեզի ասել եմ որ կայծա կտվեմ բայց կոնկրետ չեմ կարող ասեմ բայց կարող ասեմ մի շաբաթ ամենաուշը կամ մի շաբաթ կամ էլ միս օրը կամ վաղ չէ միս օրը կամ վաղը կամ միս օրը չգիտեմ պակաս թե չգիտեմ ժող պիտի սպասեմ իսկ մինչև այդ ես կարամ ժող հեռախոսով նկարեմ իմ համար պրոբլեմ չի հեռախոսով նկարելը կարամ հեռախոսով կոմպով ավելի հեշտ է ոչնա մի րոպե ժող դնում ես իմ մտնում չի մտնում հա կային են ժող ասա մի հատ перезагрузгать մեզի մի հատ փոխվենք ժող չեմ կարող ասեմ վիդեո ոչը չեմ ուզում վիդեոն երկարացնեմ դրա համար է շուտ բան հա սերի բա որ գիտես խես տալ է դեբիլ կնայնեք արտահայտությունս համար արտահայտության համար ժող օրես ոնց են կողմեր է չկողմին է էլ բայց դե լավ չենք ոչմ ես է ժող վիդեոն ես ես վիդեոն արել է ընդամենը որ ասեի ինչքան արժեքը իմ ակաունտների գինը իսկ եթե այս վիդեոյի տակ հավաքվի ասենք ինչքան 13 լայք լավ հա 13 լայք ես ցույց կտամ սաղ ակաունտներս մեջ ինչ կա ու տենց ցույց կտամ ակաունտներիս մեջը կմտնեմ գարաժ ամեն մեկը իրար ցույց կտամ ուրեմն ժող երկրորդ հարցը լկարե կնկարես Brawl Stars ուրեմն ժող ես Brawl Stars вообще չեմ նկարել չէ խաղացած կամ բայց չեմ նկարել
Չէ, նկարել եմ։ Մի անգամ նկարել եմ ժող, ընդամենը մի անգամ, աբու մի նառը։ Ես գիտեմ նառեր ինչքան են։ Ունեմ մի րոպե ժող։ Ներեք ժող, ապուլի հետ է խոսում։ Ես եմ ջագերը, չէ։ Արեցի եզա, կանիլ է։ Արա դե մարշալի հետ ենք խաղում, ինչ ես ուզեմ։ Արա լեգենդի հետ ենք խաղում, մամա ջան։ Արա լյանք ավելի շատ մեծ են, արա քանցնեմ մենք 3 աստղ, 2 ամենափոքր է ինձ իմաստ Աբուլն է։ Աբուլ խես էլ է։ Խես է, հա, չէ, արա, մեջն է։ 152 էլի, 152 կրիստալ։ Ջող, այս էր, կանեք մի հատ ձեր դեմը մի հատ սերում քոնդ բացենք։ Այսինքն բութ մոտը։ Վեկալում ենք, սխմում ենք։ Մի հատ։ Սպիտակ, 125 հատ մի, լալալա։ Ժող չեմ ցույց տա ինչ կա սրա մեջ, բայց կասեմ, եթե վիդեոն հավաքվի 14 լայք, չէ 10 լայք, լավ։ Ցույց կտամ։ Ժող, ուրեմն ես մի հատ պատրաստած վիդեո ունեմ, որտեղ 60 հատ կոնտ եմ բացում։ Այդ վիդեոն եթե ուզում եք իմա տենակ, գիլնի երբ որ հավաքվի 30 լայք։ Ճիշտ է, քիչ է, ժող, ձեզնից ընդամենը այդքան լայք են, ինձնից վիդեո։ Չենք մոռանում լայք, կոմենտ, կոլокольчик, подписка ու поделиться։ Սխմեք ընկերներին բաժնեք։ Ձեր հետ էրոբլոգերտեան, Աբուլը, հաջողություն, սա տեսություն։